Սամեր առաջին հանդիպումը չէ հեռուստատեսային եթերում։ Ինչով է զբաղված Արթուր Սուքիասյան անձը, որը 17 տարեկան է։ Իմ ամբողջ կյանքում երազել եմ դառնալ երգիչ։ Շատ լավ աղջիկ կասմա, հոգեպես լավն է, բայց մի քիչ չաղա, գիտես։ Արթուրից թաքուն կազմակերպեցինք հարսանիք։ Հարսի շորը ես բերում եմ, տարուսիկները բերում եմ, նվագողները կան։ Բախտավոր եմ։ Սիրահարվեցի Արթուրին, կարելի է, չէ՞ սիրուն ջան։ Սիրահարվեցի Արթուրին։ Քերուս բլոտի ընկերն է, ասել մանակ, ինքը բլոտա խաղում։ Կյանքը հիասքան չէ, դիտեք այսօր երեկոյան Կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-յան ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Մեր ամենաթարմ թողարկումը դիտելու համար սեղմեք այստեղ։ Դեռ բաժանորդագրված չեք մեր ալիքին, ապա սեղմեք այստեղ։ Ցանկանում եք օգնել այն մարդկանց, ովքեր այսօր հյուրընկալվել են մեր տաղավարում, այցելեք մեր պաշտոնական կայքը, www.frf.am, սեղմելով այ այստեղ։